Աշխարհի 32 երկիր տոնում է պապիկների և տատիկների օրը, սակայն ամեն երկրում այդ օրը կամ օրերը տոնում են տարբեր ամիսներին։ Օրինակ Կանադայում տատիկների և պապիկների օրը տոնում է սեպտեմբերի առաջին կիրակի օրը։ Իտալիայում այդ օրը տոնում են հոկտեմբերին։ ԱՄՆ-ում պապիկների և տատիկների օրը ունի իր պաշտոնական հիմնը։ Այս երկրում աշխատանքի օրվան հաջորդիվ հարգանքի տուրք է մատուցվում ավագ սերնդին, նշվում է պապիկների և տատիկների օրը։ Կա նաև այդ օրվա հատուկ սիմվոլը, սիմվոլը ծաղիկ է։ Իսկ Լեհաստանում տատիկների և պապիկների օրը տոնվում է առանցին-առանցին, հունվարի 21-ին տոնում են տատիկների օրը, իսկ հունվարի 22-ին պապիկներին։ Իսկ Հայաստանում չկա ոչ տատիկներին, ոչ էլ պապիկներին նվիրված տոն, սակայն չնայած տոնի բացակայությանը, հարգանքի պակաս երիտասարդների կողմից տատիկներն ու պապիկները չեն ուզում, չնայած որոշ բացառություններին։ Մեծ հասակները նայելով երիտասարդների վերաբերմունքը, ավելի են հաճելի ունեմ, ավելի են ուրախանում, քան թե ասենք դե մնացած վայրանտում։ Երիտասարդները շատ գովելի երիտասարդներ են, մեր երիտասարդներ։ Մենք ունենք գերազանց երիտասարդներ, երկիր պաշտպանող երիտասարդներ, երկրի խաղաղություն անդորը պաշտպանում է մեր երիտասարդներ, երիտասարդներն փոխարինում են ծերերին, երիտասարդներ աջակցում են ծերերին։ Այսօրվա երիտասարդությունը կարելի ասել, որ կանմիջները շատ սիրալի ջահելներ են, հասկացողությունը բարձր կարգի, բայց նաև միաժամանակ կան նրանց մեջ է խոտաններ, բայց միաժամանակ հարգանքը դեպի մեծը, ես կասեի, որ ավելին, որ անեն, ավելի իրանց հետ բարի կլինի, քանի որ մեծերն են, որ կարգ ու ճանապարհը ցույց են տալի ջահելներին։ Նույնչ ասեմ, մեծ դրությամբ մի քիչ էլ կասեի, որ ուշադրությունը բանը մեծերի վրա քչացել է նաև կառավարության կողմից, անուշադիր են մնացել։ Իհարկե առանց մեծի ճանապարհ չկա, ճանապարհը, սկիզբը, ամեն ինչը սկսում է մեծերը։ Եվ ամենամյուսն էլ բարի եմ ցանկանում երիտասարդների երկարամյա կյանք, խաղաղություն, մարդկությանը, կյանքը լինի երկար և խաղաղ։ Տատիկների և պապիկների խորհուրդները երիտասարդներին շատ հարցերում է օգնում։ Խորհուրդը երիտասարդի համար դառնում է ուղենիշ, այս կամ այն սխալից ետ կանգնելու համար։ Հիմնականում երիտասարդները մեծահասակներին վերաբերում են հարգանքով։ Ճիշտն ասած, ես ինքս հարգում եմ մեծահասակներին ու չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր չեն հարգում իրենց։ Եթե օրինակ կամարության տոն, կարող է նույն ձևի դնել տատիկների ու պապիկների տուն, ինչու ոչ։ Օրինակ իրանք տարիքով մարդ են, իրենց հետ պետք է լավ վերաբերվել, չի կարելի իրենց վատ վերաբերվել, էլ այդպես։ Դե չգիտեմ, կարող է չմիջամտեմ, բայց որ մարդկի մեջ տեղ չնի, ես հաստատ իմ տեղը կտամ տատիկներին։ Ես զգում եմ, որ այդ հարգանքը կա, մնացել է, ապրեն մեր երիտասարդները, դաստիարակություն են ստացել, շատ լավ է, շատ գոհ եմ ես, զգում եմ այդ ուշադրությունը մեծերի հանդեպ։ Դա բնական է, կլինեն և նաև այդպիսի դաստիարակված երիտասարդներ, բայց դա շատ է, ես տեսել եմ ավելի կիրթ, ոնց որ ասած, դաստիարակված երիտասարդներ, որոնք իրոք հարգել են մեծերին, ապրեն իրանք։